Բարև ընդգրկուն տեղեկատվությամբ եթերում հորիզոն է մարտի 14-ն է ուրբաթ։ Տեղի ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հեռախոսազրույցը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Վարչապետը Ռուսաստանի Դաշնության նախագահին տեղեկացրել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության ու միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախագծի տեքստի համաձայնեցման եւ նախագծի տեքստի համաձայնեցման շուրջ բանակցությունների ավարտի մասին։ Քննարկվել է նաեւ տարածաշրջանային երկկողմ հարաբերություններին վերաբերող այլ հարցեր։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի այսօրվա նիստում արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ներկայացրել է կառավարության ծրագրի 2024 թվականի կատարման ընթացքի արդյունքների մասին զեկույցի արտաքին հարաբերություններին վերաբերող հատվածը։ Մինչ այդ նախարարն անդրադարձել է խաղաղության համաձայնագրի նախագծի տեքստի համաձայնեցման շուրջ բանակցությունների ավարտին։ Նախարարն ասել է, որ սա շատ կարևոր իրադարձություն է, շատ կարևոր հանգրվան հարաբերությունների կարգավորման գործընթացում, թեև հասարակության շրջանում առաջացել են որոշ հարցեր եւ մտահոգություններ։ Համաձայնեցված համաձայնագրի տեքստում չկա որևէ դրույթ այսպես կոչված միջանցքի մասին։ Ընդհանրապես ապաշրջափակման մեխանիզմների մասին որևէ բան համաձայնագրի տեքստում չկա։ Համաձայնեցված տեքստում չկա որևէ դրույթ այն մասին, որ մինչև խորհրդային միության փլուզումը երկու երկրների տարածքներում բնակեցված եւ հետո այդ տարածքները լքած մարդիկ պետք է վերադառնան իրենց տները կամ այն տարածքները, որտեղ իրենց նախնիները ապրել են։ Նաև ուզում եմ անպայմանորեն ասել, որ լսեցինք ադրբեջանական կողմի մեկնաբանությունը Հայաստանի Հանրապետության սահմանադրության մասին։ Այս մասին իհարկե բնականաբար համաձայնագրի համաձայնեցված տեքստում կրկին ոչինչ չկա, ընդհանրապես համաձայնագրի տեքստում որևէ միակողմանի կարգավորում չկա։ Չկա նաև սահմանադրությունների մասին կարգավորում։ Իսկի խմբի վերաբերյալ մեր դիրքորոշումը եւս հայտնի է։ Մենք կարծում ենք, որ հարաբերությունների կարգավորումից հետո համենայն դեպս այն կարևոր քայլի կատարումից հետո ինչպիսին կլինի խաղաղության համաձայնագրի կամ եթե ավելի ճշգրիտ նշենք Ադրբեջանի, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղության եւ հարաբերությունների հաստատման համաձայնագրի կնքումից հետո կարող ենք համարել, որ ինստիտուցիոնալ առումով արդեն փաստաթղթավորված, եթե կարելի ասել, հակամարտությունը մոտեցավ ավարտին եւ այդ պահին արդեն մենք էլ կարող ենք ասել, որ Մինսկի խմբի գործունեության անհրաժեշտությունը չկա։ Համաձայնագրում համաձայնեցված, նախատեսված որևէ դրույթ, որևէ պայմանավորվածություն կարող է կյանքի կոչվել համաձայնագրի ստորագրումից, վավերացումից եւ ուժի մեջ մտնելուց հետո։ Չի կարծում, որ նույնիսկ այս թեմայով շահարկումներ կլինեն եւ անհրաժեշտություն կլինի սրան անդրադառնալ։ Հայաստանը Եվրոպական միության դիտորդական առաքելությանը հանում է Հայաստանից։ Այս մտահոգությունը, երբեմն նաև մանիպուլյացիան շարունակում է առկա մնալ մեր տեղական լրատվական դաշտում, կուզենայի նաև այս հարցին անդրադառնալ։ Տեղակայումից ի վեր իսկապես այս առաքելությունը ծառայել է այս նպատակին, իսկապես առաքելությունը ստացված է, միևնույն ժամանակ այն պահին, երբ որ կստորագրվի այդ համաձայնագիրը եւ կվավերացվի ուժի մեջ կմտնի, բնականաբար այդ կայունությունը եւ խաղաղությունը այլևս շատ ինստիտուցիոնալ կդառնան Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանին։ Եվ այդ պարագայում ես տեսնում եմ գործընկերները դժգոհում են, բայց տեսնում եմ գործընկերները դժգոհում էին ընդհանրապես եվրոպացիներին բերելուց։ Լավ, ուրեմն եվրոպական միության դիտորդական առաքելության տեղակայմանը խստորեն ընդդիմացող եւ դրանից դժգոհող եւ այժմ եվրոպական դիտորդական առաքելության չափազանց հոգատար վերաբերվող եւ կարեւորող մեր գործընկերներին ուզում եմ վստահեցնել, որ մենք, երբ որ այս համաձայնագիրը կստորագրվի, կվավերացվի եւ ուժի մեջ կմտնի, մենք մեր եվրոպական միության գործընկերների հետ քաղաքացիական առաքելության հետ համագործակցության մասով
ընդունելի փոխշահավետ լուծումների կգանք։ Այն ինչ կա այդ համաձայնագրի տեքստում, արդյոք դա բավարար է որպես նախադրյալ խաղաղության հաստատման եւ տարածաշրջանային կայունություն հաստատելու համար։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության համաձայնագրի տեքստը իսկապես չափազանց կարևոր հանգրվան է, չափազանց կարևոր հիմք է շարունակելու ուրեմն դեպի մեր աշխատանքներ դեպի համակապարփակ կարգավորում, այդ համաձայնագրում ունենք էական ձեռքբերումներ եւ արձանագրումներ, ինչպիսիք են օրինակ փոխադարձաբար ուրեմն տարածքային ամբողջականության ճանաչումը, սահմանների անխախտելիությունը, ուժի կիրառումից եւ ուժի կիրառման սպառնալիքից խուսափելը կա, այսինքն ուղղակի արգելված է համաձայնագրով, որևէ բան այստեղ միակողմանի չի, բոլորը արվում է փոխադարձաբար, այո, ինչպես դուք նկատեցիք, սա չափազանց կարևոր հանգրվան է եւ շատ լավ հիմք է շարունակելու, ստորագրելու եւ գնալու առաջ։ Ադրբեջանը վերջը ինչ ա զիջում, որ մի պահանջն է կարողացել դիմագրավել, որ սկսել եք բանակցել այդ պահանջը եղել է, բանակցությունների ընթացքում դա դուրս է եկել։ Ադրբեջանի պահանջները մենակ ավելացել են։ Խաղաղության հաստատմանը հենց այս տեքստով խաղաղության հաստատմանը Հայաստանը դուրս է գալու մի մեծ եւ խորը ճահճից, որից դուրս չգալու պարագայում ընկղվելու ենք եւ թաղվենք։ Ասեմ, այս համաձայնագրով հարակից գործընթացներով, որոնք կարող են օրինակ սահմանազատումը, Հայաստանի Հանրապետությունը դուրս է գալու երկարամյա ընդորում ճահճից եւ անխուսափելի դեպի ամբողջական ընկղմում, ամբողջական թաղվել տանող ճահճից։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն առաջինն է արձագանքել խաղաղության պայմանագրի տեքստը համաձայնեցնելու վերաբերյալ հայտարարություններին։ Ողջունում եմ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցությունների ավարտի մասին հայտարարությունը։ Հիմա այլևս խոչընդոտներ չկան Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման համար, որը պետք է ճանապարհ հարթի Հարավային Կովկասում կայուն խաղաղության համար, գրել է Մակրոնը։ Վարչապետը հարցազրույց է տվել թուրքական լրատվամիջոցների ներկայացուցիչներին, Փաշինյանին հարցեր են ուղղվել հայ-թուրքական հարաբերությունների, այդ համատեքստում ցեղասպանության, Բաքվում ընթացող դատավարությունների եւ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին։ Մինչև հարցերին անդրադառնալը Հայաստանի վարչապետը նախ նկատում է թուրք լրագրողներին հանդիպելու եւ նրանց հետ զրուցելու սա աննախադեպ առիթ ու աննախադեպ ձևաչափ է, ինչի համար նաեւ լրագրողներից մեկն է իր եւ գործընկերների անունից շնորհակալություն հայտնում։ Առաջին հարցը հայ-թուրքական հարաբերություններին է վերաբերում։ Կարգավորման գործընթացում ինչ փուլի են հասել կողմերը։ Հայաստանի ղեկավարը համաձայն չէ, երբ ասում են, թե Հայաստան-Թուրքիա հարաբերություններում արդյունք չկա, քանի որ ըստ Նիկոլ Փաշինյանի երկու երկրների միջև այսօր կա շատ ուղիղ երկխոսություն։ Մենք նախկինում նույնիսկ զրկված ենք եղել միմյանց տեսակետներ իրարից ճշտելու հնարավորությունից, հասկանում եք։ Մենք որպես կանոն երրորդ երկրների միջոցով ենք իմացել, իսկ ինչ են մտածում Անկարայում։ Անկարան ըստ էության երրորդ երկրների միջոցով է իմացել, թե ինչ են մտածում Երևանում։ Հիմա մենք նույնիսկ այնպիսի իրադրություններ կան եւ բառից բուն իմաստով մեր տարբեր ներկայացուցիչներ կարող են ուղղակի զանգել եւ հարցնել, իսկ դուք այս հարցի վերաբերյալ ինչ կարծիք ունեք, եւ սա էական փոփոխություն է, որը շատ կարեւոր է եւ ես համոզված եմ, որ դա բերելու է արդյունքների։ Թուրք լրագրողներից մեկը նկատելով, թե Նիկոլ Փաշինյանը տևական ժամանակ է Հայաստանում պատմության ընկալվա վերաբերյալ տարբեր եւ կարեւոր եզրակացություններ է անում, հետաքրքրվում է, թե ինչի է փորձում սրանով հասնել Հայաստանի քաղաքացիների եւ Սփյուռքի շրջանակներում։ Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ ցանկացած երկիր պետք է ինքն իր պատմության հետ առնչվի։ Վարչապետի խոսքով, մենք միշտ էլ մեր պատմության հետ առնչվում ենք, բայց կարեւոր է արձանագրել, թե որտեղ, ինչպես եւ ինչ նպատակով օգտագործել այն գիտելիքը, որ մեզ տալիս է պատմությունը։ Գիտեք, այդպիսի մի արտահայտություն կա, որ պատմությունից պետք է դասեր քաղել։ Բայց պատմության ոչ մի էջում գրված չի այն դասը,
Ասենք ոչ պատմություն չի ասում, հա, էս եղավ, հիմա ուշադրություն։ Դասը հետևյալն է, հետևությունը հետևյալն է։ Այսինքն պատմության մեջ այդ հետևությունը չկա եւ քաղաքական ընտրության եւ քաղաքական ընկալման հարց է, ինչ դաս քաղել եւ ինչպես ընկալել պատմությունը եւ ինչպես օգտվել պատմությունից։ Սա շատ կարեւոր է։ Իսկ Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերություններում ցեղասպանության հարցը ինչպիսի ազդեցություն ունի հիմա։ Նաեւ այսպիսի հարց է հնչում։ Նիկոլ Փաշինյանն էլ նախ հայտարարում է. պաշտոնական դիրքորոշումն այն է, որ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը Հայաստանի արտաքին քաղաքական առաջնահերթությունների մեջ չի մտնում այսօր, բայց եւ արձանագրում է. Հայաստանում եւ հայության շրջանում դա անառարկելի ճշմարտություն է։ Այս համատեքստում Նիկոլ Փաշինյանը հիշում է Մյունխենի հայերի հետ հանդիպման ընթացքում ունեցած իր մի ելույթի մասին, որտեղ նշել է, թե երբ մի հեռավոր երկրի խորհրդարան կամ կառավարություն որոշում է ընդունում, մենք այդ որոշումից շատ ոգևորվում ենք, բայց երբ ոգևորությունը մարում է, հաջորդ պահին հարց է ծագում։ Իսկ այդ որոշումն ինչ է մեզ տալիս անմիջական միջավայրի հետ մեր հարաբերություններում։ Երբ մենք անմիջական միջավայրում ունենում ենք լարումներ, այդ լարումներն ինչքանով են նպաստում մեր երկրում, մեր տարածաշրջանում կայունությանն ու խաղաղությանը։ Նաև այստեղ է, որ հարցածագում, որտեղ եւ ինչպես մենք պետք է կենտրոնանանք Հայաստանի պետական շահերի սպասարկման վրա եւ ինչպես եւ որտեղ պետք է մենք կենտրոնանանք մեր իմացած այդ թվում պատմական ճշմարտությունների ընդգծման եւ այդ ճշմարտությունների վրա հենվելու վրա, որովհետեւ այն ժամանակաշրջանը, որտեղ այդ մեծ ողբերգությունը տեղի է ունեցել, եղել է մի ժամանակաշրջան, երբ չի եղել Հայաստանի Հանրապետություն։ Այսօր կա Հայաստանի Հանրապետություն, միջազգային ճանաչված պետություն։ Եվ միջազգայինորեն ճանաչված այդ պետությունը ունի հնարավորություն ապահովելու սեփական քաղաքացիների անվտանգությունը եւ բարեկեցությունը։ Նիկոլ Փաշինյանը նաև հերքում է լրագրողի այն պնդումը, թե Հայաստանի սահմանադրության ներածական մասում կան բաժիններ, որտեղ տեղ են գտել Արևմտյան Հայաստան եւ ցեղասպանություն արտահայտությունները։ Վարչապետի դիտարկմամբ Արևմտյան Հայաստան արտահայտությունը այլ տեղերում է օգտագործված, բայց ոչ սահմանադրությունում։ Ընդ որում նման խիստ քաղաքական անհրաժեշտություն շատերի կարծիքով չկար, ես բոլորին վերջերս մի եթերով հրապարակային հայտարարեցի, որ իմ ընկալմամբ Արևմտյան Հայաստանը Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզն է եւ Արմավիրի մարզի եւ Շիրակի մարզի կոնկրետ բնակավայր է։ Հարց է հնչում նաև այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին եւ այնպիսի ձևակերպմամբ, թե Ղարաբաղի պատերազմից հետո համաձայնագրերում Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև ինչ-որ միջանցքից է խոսվում։ Ըստ այդմ խաղաղության խաչմերուկ նախագիծը այլընտրանք է այդ Զանգեզուրի միջանցքին, թե Հայաստանի տարածաշրջանային ընդհանուր մոտեցումն է արտացոլում։ Վարչապետը նախ նկատում է, որ անհասկանալի եւ անընդունելի է Զանգեզուրի միջանցք արտահայտությունը, որովհետեւ նախ Հայաստանի Հանրապետությունն այդ արտահայտության հետ որևէ առնչություն չունի եւ որ նման արտահայտությունը Հայաստանի Հանրապետությունում ընկալվում է որպես տարածքային նկրտում Հայաստանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության դեմ, իսկ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետում միջանցք արտահայտություն ընդհանրապես չկա։ Շատ է խոսվում այն մասին, որ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության մեջ կա դրույթ, որ Հայաստանի տարածքով ուղևորների եւ բեռների տեղափոխման անվտանգությունը պետք է ապահովեն երրորդ երկրների ներկայացուցիչներ եւ ուժեր։ Նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության մեջ նման բան ընդհանրապես չկա, ավելին գրված է, որ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է բեռների, տրանսպորտային միջոցների, ուղևորների երթևեկությունը անցուդարձ։ Ինչպես կարող է Հայաստանի Հանրապետությունը երաշխավորել անվտանգությունը, եթե ինքը չի ապահովելու անվտանգությունը։
Եռակողմ հայտարարությունը հիշատակելիս Նիկոլ Փաշինյանը նաև Բաքվում պահվող հայ գերիների խնդրին է անդրադառնում, քանի որ այդ հայտարարության մեջ նշվում է ռազմագերիների, պատանդների, այլ պահվող անձանց փոխանակման եւ վերադարձի մասին, մինչդեռ մինչեւ հիմա այդ խնդիրը լուծված չէ։ Ավելին, ասում է վարչապետը, ավելի սրվում է Բաքվում տեղի ունեցող դատավարությունների բերումով, որոնք Հայաստանի գնահատմամբ բեմականացված դատավարություններ են, որտեղ կիրառվում են արգելված միջոցներ ու իրականացվում են խոշտանգումներ։ Թուրք լրագրողներից մեկի հարցը հենց այս թեմային էլ վերաբերում է։ Մասնավորապես նշվում է Ռուբեն Վարդանյանի հացադուլի եւ Հայաստանի կառավարությանն ուղղված այն մեղադրանքների մասին, թե համապատասխան ջանքեր չեն գործադրվում այս ուղղությամբ։ Մենք փորձում ենք հնարավոր ջանքերը գործադրել այդ խնդրի լուծման համար, բայց մյուս կողմից պետք է հասկանանք, որ դա տեղի ունենում մի պայմաններում, երբ Ադրբեջանը ըստ էության այդ գործոնը նույնպես օգտագործում է էսկալացիոն տրամաբանությամբ եւ էսկալացիոն նպատակներով։ Անդրադառնալով նաև Ադրբեջանի կողմից առաջ քաշված այսպես կոչված արևմտյան Ադրբեջան ձևակերպմանը Նիկոլ Փաշինյանը նկատում է, որ Բաքուն այդպես է անվանում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մոտավորապես 60-ից 70%-ը։ Ըստ այդմ Հայաստանի ղեկավարն ընդգծում է, նման հարցը Հայաստանի համար քննարկելի չէ։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Թուրքիան դիտարկում է Ուկրաինա խաղաղապահներ ուղարկելու հնարավորությունը, դա կարող է տեղի ունենալ Եվրամիության հետ պաշտպանական և տնտեսական համագործակցության լայնման շրջանակներում։ Այս մասին գրում է Բլումբերգը, հողում անելով իր աղբյուրներին։ Ըստ լրատվամիջոցի Միացյալ Նահանգների և Եվրոպայի հակասությունների ֆոնին Անկարան դառնում է ավելի տեսանելի քաղաքական խաղացող և ՆԱՏՕ-ի այսպես ասած հենասյունը։ Թուրքիան ձգտում է Եվրամիության հետ ավելի սերտ ռազմական տնտեսական համագործակցության։ Այդ նպատակին հասնելու համար երկիրը կարող է իր զինվորերին առաջարկել որպես խաղաղապահներ Ուկրաինայում, գրել է Բլումբերգը։ Նրա բազմաժանր արվեստի նմուշները հայրենիքից դուրս արտերկրի նշանավոր ցուցասրահներում են մեծ մասը ստեղծված Գյումրիի իր արվեստանոցում։ Նրա անունն ավելի բարձր հնչեց, երբ 2016 թվականին քաղաքի հրապարակում տեղադրվեց Հռոմի Պապ Ֆրանցիսկոսի առաջին այցը, առաջին քրիստոնյա երկիր ջրաներկով նկարը, որն այժմ գտնվում է Գյումրիի կաթողիկե եկեղեցում։ Հեղինակը վաստակավոր նկարիչ Սամվել Աճիկյանն է, ում բազմաժանր արվեստն իր ասելիքով ու խորհրդով հիացնում է։ Վաստակավոր վարպետի ստեղծագործական կյանքի կեսդարն անցել է ու չի դադարում դարին տարիներ ավելացնել։ Բազմաթիվ ցուցահանդեսների մեջ մեկ սպասում ունի հայոց գորգապատում շարքը ցուցադրել Գյումրիում։ Վաստակավոր նկարիչը տան արվեստանոցում քիչ է լինում։ Մտորումների տեղը վաղուց Վարդուի արվեստի դպրոցի լույսն ու ստվերն ընդգծող Կոկիկ արվեստանոցն է, որտեղ արվեստագետից սովորելու, վերցնելու շատ բան ունեն աշակերտները։ Գույներով հյուսված պատմություններն ու խորհրդավոր պատկերները նայելու, նրա արվեստով գրավելու համար միշտ ժամանակը չի հերիքում։ Գեղանկարչությանը նվիրված կեսդարն արդեն անցել է, բայց վարպետը նկարահալի առջև է նույն խանդավառությամբ, չկորցնելով վրձնի ուժն ու զգացմունքային դիպկությունը։ Չգիտեմ, կոնկրետ ես, եթե նայեցի նկարի վրա, էլ որևէ կետ, եթե ես վերցնեմ մի փոքրիկ կետ որևէ գույնից, էլ տեղ չկա տնելու, ավարտված է, ստորագրում եմ, որովհետև այդ ասեցի, չէ, այդ կատարելապաշտության պահը ինձ ինչ-որտեղ նաև խանգարում է, որ ես ազատ իմպրեսիոնիստական նկարներ, իմ ցանկացած օրվա գործ կարելի է իմպրեսիոնիստական որպես գործ ցուցադրել, բայց ես ցեվի եմ ծնված, ինչ անեմ։ Մասնագիտությամբ ինժեներ է, բայց բնույթով ու բնավորությամբ նկարիչ։ Արվեստի հանդեպ անկառավարելի ձգողականությունը ստիպեց նրան 27 տարեկանում ստեղծագործել։ Ջրաներկով նկարված առաջին գործերը հայրենիքում իրենց հաջողությունը չգտան։ Շուրջ 22 տարի արտերկրում անցկացրեց, բայց Գյումրիի հետ կապող անտես այդ թելը նրան վերադարձրեց իր քաղաք։ Տունդարձը նշանավորվեց քաղաքային նոր նկարներով, որտեղ մարդկային բնավորություն կա, իր հակասություններով։ Վերջի օրն էր, ես գիտեմ, որ այսօր նկարը ավարտելու եմ։ Եկա Պադուանի մոտ ձյուն էր եկել։ Չղայնացա, որ նկարը սկիսատ մնաց, ձյունը եկավ խանգարեց։ Բայց այդ ձյունը եղավ առիթ երկրորդ առաջին ձյունը նկարելու համար։ Այսինքն շատ արագ մի երկու օրվա սա նկարեցի, հետո նոր ավարտեցի ես մյուս նկարը։ Ու ինչն է հետաքրքիր, նայողին գուցե թվա շատ նախ Գյումրին է,
Այս քաղաքը, այս տեսարանը որևէ այլ քաղաքի ու տեսարանի հետ չես համատի։ Իր հյուրընկալ բակերով, իր հանգստությամբ, իր հանդարտությամբ, խաղաղությամբ։ Կիլիկյան մանրանկարչության անգերազանցելի արվեստն է կենթանացել իր աստվածաշնչյան շարքով, որը Ամերիկայում է ստեղծել։ Քրիստոնեական նկարաշարին վերադարձել է 44-օրյա պատերազմից հետո։ Նույն թեմատիկայով է հայոց գորգապատում նկարաշարը, բաղկացած 9 կտավից։ Դրանցում ազգային գորգերի ծալքերն ու ձևերը վերածվում են պատմության խորհրդանշանների, որոնց շունչ է տվել ու վերածել մարդու անհատական կերպարների։ Գյումրիի Տիրամայր մեծադիր գործում երկրաշարժից կործանված քաղաքի առկայծումն է։ Տեսեք, կնոջ գլուխը, մարմինը, երեխան գիրկը ու ինքը նստած։ Իհարկե այդ երկրաշարժի հետո այդ փլված շենքերի այդ մեդաղալարերով էլ ինքը ծակծկված, բայց այդ ծակծկվածությունը եկե վերջում գլխի վրա դարձել է լուսապսակ։ Դասական արվեստը ներս ու դրսից գրող վարպետը այսօր լծված է տարիների վաստակը նոր սերնդին փոխանցելու գործին։ Իրեն երբևէ դժվարությամբ տրված մշակույթի աշխարհի դռները լայն բացում է աշակերտների առաջ, տալով նրանց արվեստում ինքնարտահայտվելու ազատություն։ Ես միշտ ասել եմ երեխեք, այս նկարչության դասերը դրանք լաբորատորիայի նման փորձարկումների տեղ են։ Ու դու պետք է փորձես եւ թեթև գույներով եւ պինդ գույներով եւ դու պետք է գտնես քո նյութը, դու պետք է գտնես քո մոդեցումը, քո ոճը։ Ու եթե հիմա լրջորեն տնենք հաշվարկ կատարենք, Գյումրիի կեսը երևի նկարիչ է դիպլոմով։ Բայց քաղաքում նկարողներ չկան։ Մոլբերտով դուք որևէ մեկին տեսել եք նկարելով։ Վաստակավոր նկարչի արվեստանոցում ամեն օր 5 կտավներին գալիս են փոխարինելու նորերը։ Շատ գործեր վաղուց արդեն հատել են հայկականի սահմանը, դառնալով Իտալիայի, ԱՄՆ-ի եւ այլ երկրների հեղինակավոր պատկերասրահներում ցուցադրվող արվեստի գործեր։ Նկարիչը սպասում է, որ մի օր էլ կերպարների շունչ ստացած գորգերի շարքը կցուցադրվի Գյումրիում։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Այժմ լրահոսայցքանով սպառված է ծանոթացեք նորությունների ժամը 20-ին։